Առաջին անգամն է, որ մասնակցում եմ Արտավազդ փառատոնին։ Դա իմ համար մեծ անակնկալ էր։ Լևոն Հարությունյանը Գորիսի պետական դրամատիկական թատրոնի դերասան է։ Այս տարի երիտասարդ դերասանը լավագույն երիտասարդ անվանակարգում ներկայացվել է Արտավազդ ամենամյա մրցանակաբաշխությանը։ Գորիսի պետական դրամատիկական թատրոնում հանդիսատեսի դատին հանձնվեցին «Իմ սիրտը լեռներում է» և «Փոքր բնակարան մեծ պատշգամբով» ներկայացումները։ Գորիսի և Կապանի թատրոնների կոմից բեմադրված ներկայացումները ոչ միայն հանդիսատեսի դատին հանձնվեցին, նաև ժյուրիի։ Երևանյան հանձնախումբը պիտի գար ներկայացումը դիտելու, այդ պատճառով որոշեցինք կենտրոնացնել որպես բարեկամական թատրոններ, այսպես տեղի ունենա մեր բեմը, Գորիսի թատրոնի բեմը։ Կապանի Շիրվանզադեի անվան դրամատիկական թատրոնի դերասանն ընդգծում է, որ ներկայացումը դրական է ընդունվել հանդիսատեսի կողմից։ Այն անժմյան կյանքի կենցաղի մասին է։ Կապանի հանդիսատեսի կողմից լավ ընդունվեց, ասեմ, իսկ զբանը, որ հանդիսատեսը նայես, որովհետև ներգրավման մեջ կա այսօրվա պրոբլեմները, այս չունենալ, ունենալ գործազուրկ եւ այլն, այսօրվա ինչ-որ կա մեր կյանքում այդ բաներն առաջ քաշված։ Վիլյամ Սարյանի «Իմ սիրտը լեռներում է» պիեսի ներկայացման հիման վրա Արտավազդ մրցանակաբաշխությանը ներկայացվել են 3 դերասաններ. Լավագույն երիտասարդ դերասան, լավագույն դերասան, երկրորդ պլանի լավագույն տղամարդ դերակատար անվանակարգերում, իսկ Ապանի Շիրվանզադեի անվան պետական դրամատիկական թատրոնի փոքր բնակարան մեծ պատշգամբով ներկայացման հիման վրա մրցանակաբաշխությանը ներկայացվել է լավագույն կին դերասան անվանակարգը։ Արդյունքները ժյուրին կամփոփի թատրոնի միջազգային օրը մարտի 27-ին։